Հանկարծ հասկացանք, որ անկախ Հայաստանին մնացել են Սովետական Միության այդ ամբողջ այդ գործարանները, չգիտեմ ինչերը, չգիտեմ այդ վարպետները, հանքերը, այդ ամեն ինչը։ Հիմա ասեմ նորից, եւ սա պաթոս չի իհարկե, որ միութենական լավագույն վարպետները արտաքայելի հայերն էին, մեր հայ վարպետները գործարաններում։ Հանկարծ Սովետական Միությունը չկա, մենք հասկացանք, որ դա մնաց մեզ, այդպես մտածում էինք, հա, որ Սովետական Միությունը չկա, այս ամեն ինչը մնաց մեզ, գործարաններին ոչ մեկ ձեռք չէր տվել, այդ հաստոցները, այդ վարպետները, այդ հանքերը մնացին մեզ, այլևս ոչ մեկ մեր գլխին տեր չէ, մենք անկախ ենք, ուրա, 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 ուրա։ Մենք էլ պատերազմի մեջ ենք, այսինքն այդ շահավետը սրա մասին էր խոսքը, եթե դա կարողանային օգտագործել, մենք նույնիսկ այսօրվան չէինք հասնում։ Դա կարճ ժամկետներում, շատ կարճ ժամկետներում այն հարցերը կլուծվեր ուղիղ այն կետում եւ ուղիղ այնպես, ինչպես որ մեզ պետք էր։ Բայց ուղիղ մի տարի հետո ոչ գործարան ունենք, ոչ հաստոցներ ունենք։